Crystalline, համով ջուր, պատմական աղբյուրից։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն, որ հերթական անգամ գտնվում եք մեր գրասենյակում, մեր հերթական շնորհանդեսին։ Այսօր մենք ներկայացնում ենք մեր հերթական շնորհանդեսը, որը արդեն իսկ ավանդական է, մենք շուրջ 12 տարի է իրականացնում ենք Երևանցիների Երևանի մասին այդ հետազոտությունը և վերջի 3 տարին նա կոչում ենք Երևանցիների ձայնը։ Եվ այսօրվա խորագիրը մեր պրեզենտացիայի մենք անվանել ենք այսպես. Ասենք, ասեք անենք, ներկենք գանձենք, ինչպես կռահում եք, դա վերաբերվում է հիմնականում է կարմիր գծերի նախատեսվող փոփոխություններին, բայց այդուհանդերձ մենք անդրադարձել ենք բոլոր այն խնդիրներին, որը կարող է ուզել մեր Երևանի քաղաքացիներին, Երևանի խնդիրներին, և ըստ երևույթին մոնիտորինգային հարցերը, որոնք որ կան Երևան քաղաքի հետ կապված, մենք բոլորը ներառել ենք, և ես հաստատ ներկայացնեմ տվյալները, եթե հարցեր լինի, մեծ աչքով պատասխանեմ։ Եվ այսպես, մեթոդաբանությունը, հետազոտության մեթոդը հեռախոսային հարցումներ, ընտրանքի ծավալը 800 հարցում է, հետազոտության ընտրանքային սխալը 3.5%, և հետազոտության իրականացման ժամանակահատվածը 13-ից 16-ը դեկտեմբեր 2023 թվական։ Եվ հետազոտության վայրը քաղաք Երևան։ Ավելի մանրամասն ընտրանքի մասին ներկայացված է, որ բոլոր վարչական շրջաններից են ընտրված, ևս ծառատարիքային կազմի, որպեսի ներկայացուցչական։ Եվ այսպես, Երևան քաղաքի փոփոխությունները վերջին 1 տարվա ընթացքում 23 թվականի ցուցանիշներ են բերում, բայց նաև 22-ը և 21 թվականի ցուցանիշներ են բերած համեմատական։ 17.8%-ը նշել է, որ լիովին դրական փոփոխություն են տեղի ունեցել, ավելի շուտ դրական փոփոխություն նշել է 52.6%-ը, ավելի շուտ բացասական նշել են 15.1%-ը և 11.9%-ը նշել է ընդհանրապես բացասական փոփոխությունները։ Երևանի առջև կանգնած ամենակարևոր խնդիրները, այստեղ մենք ունենք բավականին հետաքրքիր փոփոխություն, հեսա կանադառնամ, բայց ընդհանուր պատկերը ներկայացնեմ, հասարակական տրանսպորտի խնդիրներ 32.9% է նշել, երթևեկության խնդիրները խցանումներ, կայանատեղիներ 27.5%, այս ցուցանիշը բավականին մեծ փոփոխություն ունի, հիմա կներկայացնեմ ստորև, աղբանության խնդիրները 24.6% է նշել, և բնապահպանական խնդիրներ, էկոլոգիա 15.4% է նշել, թափարող շներ, այս ցուցանիշը ևս գրանցել է բավականին մեծ աճ 15.3%, և ճանապարհների վատվիճակ 12.9%, մնացած ցուցանիշները ներկայացված են, դուք կարող եք ինքներդ նայել, բայց մենք անդրադառնանք այն առաջին այդ 6 խնդիրներին և նաև փոփոխություններին, եթե նկատում եք գծապատկերից, երթևեկության խնդիրները խցանում են կայանատեղիները գրանցել են գրեթե 6 անգամվա աճ, եթե 22 և 21 թվականին 4.5 և 5.5% են նշում խնդրանումների խնդիրը, ապա այժմ 27.5%-ը մեր քաղաքացիներ նշել են որպես Երևանի առջև կանգնած ամենակարևոր խնդիրներ։ Աղբանության խնդիրները գրեթե նույնն է մնացել, այևս ցցուն այսպես ասած աճ գրանցել է համեցեք։ Թափարող շների է հիմնախնդիրը 15.3% է նշել այս խնդիրը, երբ որ 2022-ին 21 թվականին գրեթե շուրջ 3% է նման խնդիրը նշում, և ճանապարհների վատ վիճակ ևս 12.9% է նշել, ևս ունեն գրեթե 3 անգամ աճ այս հիմնախնդիրների։ Ես կարծում եմ, որ քաղաքային իշխանությունները պետք է իրենց ուշադրությունը դարձնեն այս 3 ցուցանիշների վրա, որոնք գրանցել են բավականին մեծ աճ, այսինքն խցանումների կայանատեղիների խնդիրը 27.5%, թափարող շների խնդիրը 15.3% և ճանապարհների վատ վիճակ 12.9%, թե ինչպես կարձագանքեն կամ կարձագանքեն թե ինչ են արձագանքի այս հիմնախնդիրներին, մենք տեսնենք առաջիկա կարծում եմ կառավարման ընթացքում։ Երևան քաղաքում դրական փոփոխություններ նախագծեր, որոնք իրականացվում են Երևան քաղաքապետարին կողմից վերջին 1 տարվա ընթացքում, հա, այստեղ եթե ուշադրություն դարձնենք, ևս 3 տարվա ցուցանիշ է բերված, ամենա լավ փոփոխությունը, որ նշվել է, հա, դա նոր երթուղիներ ավտոբուսների ներմուծումն է, 33.1% է նշել, տեսնում ենք, որ 21 թվականի հետ կապված են ունեցել գրեթե նույն ցուցանիշը, եթե չեմ սխալվում, այդ տարին ևս ավտոբուսների ներգրում եղել է,
Աղբահանության կազմակերպումը նվազում է գրանցը 12% է նշվում, եթե հիշում ենք 39.5% որպես դրական փոփոխություն նշված էր 21 թվականին, ենք հիշում ենք այդ խնդիրները, որոնք կային սանիտեկի և նոր այդ քաղաքային իշխանության կապած։ Եվ ևս որպես ցուցանիշ, որը կուզնայի բարձրացնել, ոչ մի փոփոխություն տեղի չի ունեցել, նշել է 21%-ը, դա ևս կարծում եմ ուշադրության համար կարևոր ցուցանիշ է։ Ինչպիսի միջոցառումներ եք ցանկանայիք, որպեսզի իրականացվեն քաղաքապետարանի հավաքապետարանի կողմից։ Մանկական միջոցառումները 32.4% են նշել, կանաչապատ տարածքների ավելացում 21.9% են նշել, մշակութային միջոցառումները 18.6% են նշել, մաքրության կազմակերպում շաբաթօրյակների անցկացում 15.1% և խաղահրապարակների կառուցում նշել է 14.6%, և ունենք նաև երիտասարդների համար միջոցառումներ 8.1%։ Երևան քաղաքի բնութագրիչները, մեկը ընդհանրապես բավարարված չեն, 5 բալանով ցանրակով, դա մշակութային կյանքն են խնդրել գնահատել, քաղաքային տրանսպորտի վիճակը և կանաչապատ տարածքները, ևս 4 տարվա ցուցանիշների համեմատական էր բերված, վերջի ցուցանիշները նշեմ, 3.1 բալ մշակութային կյանքն է գնահատվել, 2.7 բալ քաղաքային տրանսպորտի իրավիճակն է գնահատվել, և կանաչապատ տարածքները 3.1 բալ, սա 5 բալանոց մեր ավանդական այլ սանդղակով։ Եվ ձեր վարչական շրջանի հետևյալ բնութագրիչներով բավարարվածությունն ենք խնդրել գնահատել, հա, կոնկրետ ըստ Արմեն մեկը գնահատել իր վարչական շրջանի խնդիրները, կանաչապատ լինելու, լուսավորության, անվտանգության և մաքրության այդ չափանիշները խնդրել են գնահատել։ Ցուցանիշները շատ են, կարող են բոլորը իրենց վարչական շրջանների մասով կարող են ուշադրություն դարձնել, ես ուղղակի ամենաբարձր գնահատականները և ամենացածր գնահատականները նշեմ, ամենաբարձրը գնահատվել է 4.4 անվտանգության խնդիրը Դավթաշենում և 4.2 լուսավորությունը, այդ երկու բարձր գնահատականներն են ամենա, և ամենանվազագույնը 2.8 բալ ամենացածր գնահատականը ստացվել է Էրեբունի վարչական շրջանի կանաչապատման հետ կապված հարցը, և կենտրոնի հետ կապված հարցը 2.9 բալ մաքրության հարցը։ Հիմա մնացած ելեմասում կարող եք ավելի մանրամասն դուք նայել։ Երևան քաղաքի հասարակական տրանսպորտի ավտոբուսների մետրոյի գնահատումը հելի 1.5 բալանոց ցանրակով ըստ հետևյալ ցուցանիշների։ Ժամանակին մոտենալը, մետրոն 3.5 բալ, ավտոբուսներ 3 բալ, տեխնիկական վիճակ 3.6 բալ մետրոն է գնահատվել և 4 բալ գնահատվել է ավտոբուսները, կարծում եմ նոր են ներկայացել հիմնականում ավտոբուսները, արդարացի գնահատական է, և ծառաբեռնվածությունը 2-ի կտրվածքով էլ վատ գնահատական է ստացել, 2.5 բալ դա մետրոյի գնահատական է և 2.2 բալ ավելի վատությանիշ ավտոբուսների կտրվածքով, և միայն կանգառներում կայանել է 4 բալ ևս ավտոբուսները, ես հիշում եմ, որ երբոր կային այդ միկրոավտոբուսները, մենք այդ միշտ խնդիրը ունենում ենք, երբ որ կայանատերներում չեն կայան, այդ առուցանշով իրենք միշտ ցածր են գնահատում, բայց ավտոբուսները ըստ երևույթի ավելի քիչ ունեն այդ մանևրելու խնդիրը և գնահատել են բարձր, ինչը դրականա դրականա։ Ըստ ձեզ, որ տրանսպորտային միջոցները պետք է զարգացնել Երևան քաղաքում, մետրոն նշել է 33.2%-ը, ավտոբուսները նշել է 30.9%, եթե նկատում եք նախորդ 2 տարիներին այդ ցուցանիշը ավելի բարձր էր, բայց քանի որ արդեն իսկ բավական մեծ ծավալներով ներգրվել են ավտոբուսները, կարծում եմ կարումով այդ ցուցանիշը նվազել է։ Եվ միակ աճը, որ գրանցվել է որպես միջոց, դա ճոպանուղին է, առաջ եղել է 0.6%, հիմա 4.5%-ն է, ես կարծում եմ սա կապված է նաև վերջի կես ընտրությունների նախորդ ժամանակ, որ եթե չեմ սխալվում, ապրիլի երկրի կողմից այդ հնչեցած և ներկայացված գաղափարներն են։ Ամեն դեպքում թվերը, ամեն դեպքում 4.5%-ը նշել է, որ պետք է զարգացնեն։ Եվ եթե տեսնում եք երթուղային տաքսիների կտրվածքով ցուցանիշը նվազել է 1.9%-ն է միայն մնացել։ Բավարարվածությունը կոմունալ ծառայություններով, էլի 5 բալանոց ծանրակով, հա, ջրամատակարարումը, մենք ունենք 2 ցուցանիշ, որակը և ահապան աշխատանքը, մատակարարումը, այսպես ասենք։
Ջրամատակարում 3.7 բալ է գնահատվել 5 բալից հա, 3.6 բալ անխափան աշխատանքը, գազամատակարարումը ավելի բարձր է գնահատվել 4.1 որակի կտրվածքով և անխափան աշխատանքը 4.3 բալ, և ստերևույթի ամենանվազագույն ցուցանիշը դա էլեկտրոէներգիայի մատակարարման հետ կապված անխափան աշխատանքը 3.4 բալ, կարծում եմ բոլորս էլ նկատել ենք, այս մեր մոտ մենք լիովի, ես ինքս լիովին համաձայնեմ ես ցուցանիշը, որովհետև կենտրոնում դա ուղղակի անտանելի է դառնում, որովհետև լինում են շաբաթներ, երբ որ 2-3 անգամ մենք ունենում ենք այդ խնդիրը, և կարծում եմ սա իհարկե ընդհանուր գնահատական Երևանի կտրվածքով, բայց ինչ որտեղ կա ընդհանուր միտում, ուրեմն Երևան քաղաքի ընդհանուր արտաքին տեսքի գնահատումը 27.9% նշել է լիովին դրական, ավելի շուտ դրական նշել է 45.3%, բայց մենք ստեղ ունենք բացական ցուցանիշի որոշակի աճ, 15.8% նշել է, որ ավելի շուտ բացական, և 7.3% նշել է, որ ընդհանրապես բացական, 2 տարվա կտրվածքով այն մեր ցուցանիշը, տեսնում ենք, որ նախորդ տարվա հետ համեմատած այս բացական ցուցանիշը գրանցվել է